Բարև ձեզ, Ջան, ձեր կրկին ես եմ Նարիկը եւ մենք այսօր կխաղանք Free Fire։ Ուզում եմ բաժանորդագրվել Ալիքին, ես ախմենք լայք։ Ջան, ես նոր account եմ բացել։ Ուղղակի rating բաց չի, պետքա բացենք։ Մեկ էլ comment-ներում գրեք, ինչի չեմ կարում ինձ անուն դնեմ այստեղ։ Դուք գիտեք գրեք։ Լավ։ Հենց խաղը միանա, ես կմիացնեմ։ Վերջո ուջան բացեց, հիմա ես գնում եմ պիկ, հեսա պիկը, երևի գնանք, կամ մեծ, կամ փոքր, չգիտեմ, գնանք պիկ, դոնը կարևոր չի, գնանք էստեղ, Ուրախ կարամ ձեզ միատ լավ ձև ասեմ, այկ գալիս եք այստեղ կաղնում եք, այդ երիտինգի վաղթայել է լավ ալում, այստեղ կաղնում եք, ոչ մեկ ձեզ չի կարում խպի կարում եք, ու հենց դարում եմ տասկան կսամար կարող է դուք արդեն իշնել, լավ ե Չունի կնենք ստեմ այսին է ապտիր երկու ատանք կտանք մենք մանանք է մի տունտին եմ հիշկան չիք մեկիք ես վիդյույ տակ Ես միշտ ասում եմ, հավակենք 15 լայք, եթե 15 լայք հավակեք, դարնա 20, հետո 30, այդպես շառնակ։ Բոլոր սպասում եմ, ոչ պատրում կա, ոչ լավա ուժակա, դենանք ստի ինչ։ Սոնինք պատոն, հինա, կգնակ եմ միտում, հինա չի, կգնակ է հինգով գնակ, մահար իստեղ եմ պեկ հարասում գա, ինչ եմ անում մենք վերև այստեղ աղջում կարը դարնեինք Հանք չում ստեղ հանք չում կա նա ստեղ կանք բայս պտի եմ ուս կողմով էլ թանինք այն հիս աստեղ հիմի հատը պորձինք ահան Pink. Pink. Ну, хочу там. Спанк, ты
Noch Maut. Ist das eine Hängepatrone? Ich
բանի բանի ինչի չի անցնում։ Ես ուղղորդ եմ կանցնի հես անցավ։ Հացին տենանք ինչ հան։ Ուղակցեն։ Այսա։ Իմ յուտ համասուն ինը։ Ասում ես պետք չի։ Я опять голоден, я сказала. Голоден. Сухо. Спанк. Не ешь, я сказала, что маска. Утрук спанки. Мечты о каком-то нам смарт КГ. Камай стел ходит по ногам. Не март. Այս քարին ասինք, այս բանը գա, ութ մարդ մնաց, հեսա իկավ, ինչ ուզեի իրար կպնեն ես իրկուսը, Костинок. F. Ctrl Bash. И хочу чекупну. Угу. Костинок. Где коки у нас? Ձերքով կպնեմ նայք, հերավ թավով կպնեմ, նա տանգախին, չի կպնեմ հայսա, բորի կանյարը, բերին սողվա, մոս որստը մարդ կհայնա, Ես ինգ
բայց կարող է լավ խաղացող լինի ու մեզ սպանի, դրա մայքի կրենք, և ես ապտեցի, ես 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 սպանում է ինքի ասպանից, ինքիք միակ սենց հանենք, և երևի վերջացնենք վիդյոն, ստեսցում, այկ այս ենց բանաբացում ու դնում են չի դանում, այկ, ունենք մի ատանում եմ չի գրում, այկ, նարիկ, 2009-208, այկ, այս ենց բանաբացում, այմ նեկ էլ այս ենց, այստը չեմ ասկանում, ու հետո, մանոնը չի դարձում, այկ, այկ, գրաց անով մեկ յոթինը, նարդ չի երկարացնեմ վիդյուն, ստեսցում, այկ, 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 այկ,